Ողջույն հարգելի ուսանողներ, Կրկին 21 TV եթերում Մուս Էմն է, ես Արթուր Հովհաննեսյանն եմ։ Սիրով ողջունում եմ ձեզ եւ մաղթում եմ բարի ժամանց եւ բարի դիտում 21 TV կողմից առաջարկված ծրագրերին։ Այսօր իրականում մեծ պատիվ է ինձ համար, որովհետեւ իմ հյուրն է, ասեմ, կարճ կոնկրետ մեծ հայ կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը։ Ողջույն, պարոն Ամիրխանյան։ Բարև։ Շնորհակալություն, որ եկա, գիտեմ շատ զբաղված եք, տարբեր նախագծեր, նաև պատրաստում եք համերգի, բայց իրականում շատ շնորհակալ եմ, որ եկա, որտեվ վաղուց չենք հանդիպել, նաև հերոստատուտողները վերջերս սկսել են ձեզ ուշուշ տեսնել հերոստացույցով։ Ես ողջունում եմ երում կնդրին եւ ինձ համար հաճելի է մտնոլորտի մեջ լինել, բազմից նայել եմ այս ինտերիերին, ես չի պատկերացում, թե ես երբ կլինեմ այստեղ, բայց հաճելի է, որ մենք կարող ենք հոգեզրույց ունենալ մեզ հետաքրքիր հետաքրքրող նյութերի շուրջը։ Իսկ այն, թե ես ինչու հերոստատեսությամբ չեմ երևում, իմ գործը ավելի շատ կապված է ոչ թե հերոստատեսության հետ, այլ դարձնամուրի հետ։ Տանը նստած ստեղծագործում եմ, լիքը նոր ստեղծագործություններ կան։ Համենայնդեպս ես գիտեմ, պարոն Ամիրխանյան, որ դուք շատ մեծ անցած ճանապարհ ունեք, հա, դեռ սկսած 64 թվականներից, որ սկսել եք սովորել կոնսերվատորիայում, եթե չեմ սխալվում, հետո ազգային ռադիոյում եք աշխատել եւ այսպես կամաց-կամաց աստիճանաբար գնաց, եւ նաեւ թերևս տարիքի հետ միասին երաժշտությունն էլա, չէ՞, արդեն փոխվում, բայց ամենաբարձ ձեր մարդու տեսակը եւ հումորի զգացողությունը ոչ չի պակասել, երևի թե գնալով ավելացել է։ Ես կուզենամ իմանամ, ինչ է կատարվում հիմա, պարոն Ամիրխանյան, ձեր մշակութային եւ կոմպոզիտորական կյանքում, ինչ նորություններ կան։ Օֆ, շատ հետաքրքիր, նյութը ավելի շուտ մտորելու համար, քան թե պատասխանելու համար։ Այո, նման պահերում մենք փորձում ենք անդրադառնալ մեր եղելությանը եւ հասկանալ, թե ինչն է մեր շարժիչ ուժը, ինչն է, որ շարունակվում է, ինչն է, որ փոխվել է, գուցե շատ-շատ բաներ փոխվում են, եւ քո երաժշտության ինտոնացիան կարող է փոխվի, հնչյունների նոր շարադրանքներով, նոր ոճերի մեջ մտնես եւ այլն, բայց ինձ համար կարևոր մի բան ամփոփող է մնում։ Ինչպես է ծնվում երաժշտությունը։ Առասարակ ամեն լավ բան մեր կյանքի մեջ, նրա ծնունդը մշտապես կապված է հիացումի հետ։ Նկարիչը, եթե այդ հիացումը չունեցավ իր կտավի մեջ, այդ ոգին չի տեղավորվի։ Այդ գույները չկարողանա ճիշտ հասցնի մարդու հայացքին։ Նա չէ, հիացումը ընդհանուր կացություն է իր, նա այդ վիճակի մեջ ապրում է մի ոչ սովորական կենցաղային վիճակ, որի մեջ նրա այդ հիացումը տպագրվում է գույների մեջ, այո, անկախ իրենից մենք չեն կարող հիացումը նկարել, ես չեմ կարող նստել հիացում նվակել, բայց այն պրոցեսը, երբ որ մեղեդի է ծնում, նա արդյունք է այն մարդ սիրելու, կյանքը սիրելու, պատրաստ լինելու կյանքի մեջ միշտապես պոզիտիվ երևույթները տեսնելու, եւ չեմ ուզում ավելի խորանալ սրա մեջ, որովհետև ինչ որ դառումով սա այն ամենայնիվ անդրադարձվում է ինձ վրա, կապվում է ինձ հետ, իսկ ես չի ուզենա ամպագորգոր ձևակերպումներ անել։ Պարզապես մուսան պետք է լինի։ Ոչ մեկը չգիտի թե մուսան ինչ բան է։ Մուսան այցելեց քեզ, թե չգիտեմ այդ մուսան ինչ է, բայց օրինակ ես ձեզ կասեմ, որ ինձ համար լավագույն նկարիչը 5 տարեկան երեխան է, որտեվ նա երբ նկարում է թղթի վրա իր շունիկը, տունիկը, իր խաղալիքը, եւ այլը, նրանք բաներով, չափերով անհամատական բաների հարաբերության մեջ են, բայց նա այդ պահին նկարում է, որովհետեւ իր մեջ հիացումը կա դրա։ Այս, չգիտեմ, դա մուսանը ինչն է, իսկ հետո նա, երբ որ մտնում է կյանքի մեջ, կյանքը սկսում է դրա ձեռքերին խփել, որտեղ այսպես չի կարելի, այնպես արտոնված է, այսպես արտոնված չէ, եւ այլը, եւ նրա մտածողության մեջ գալիս են ստիպված այսպես սահմանափակումներ։ Ես կարծում եմ, որ արվեստի ֆակտորը
նրա համար է, որպեսի մարդը փորձի լինել ավելին, քան թե ինքը է, ինքը տեսնում է աշխարհը, հա։ Ես մի անգամ նույնիսկ այսպեսի զավեշտական համատություն արեցի ինձ համար, որ արվեստագետը երևի թող չառնչվի ինձ հետ, հա, ես առասարակ եմ ասում, երևի կերպարային ձևով ասած, մարդիկ կանգնած են մի մեծ տարածքի մեջ, պարսպապատված տարածքի մեջ, արվեստագետը այն մարդն է, որ կարող է բարձրանալ այդ պարիսպի վրա, տեսնել հեռաստաններ, հիանալ այդ գույներով ու դա պատմել ներսում քայլող մարդկանց։ Կերպարային ձևով էսպեսի ես համատություն ուզեցա նայել, ասել, նկարել, և նաև կարևոր եմ համարում այն մարդուն, որը միշտ փորձում է առաջ նայել, հետո, ոչ թե հիմա, տեղում, որտեվ տեղում մնալը հիացում է սկսում բերել ինքդ քեզնով, բայց երբ որ դու սահմանապակեցիր այդ հետոյի հիացումով, աշխարհով, մարդկանցով, ինչպես մի պատի մեջ երկու քարերի արանքից մի փոքրիկ ծաղիկ է բուսնել հանգած, որտեղից, ինչ կարոնով, չգիտեմ։ Այսինքն հետոյի մասին մտածելով, ոնց որ իրաշության մեջ ինձ պետք է ինչ-որ մաս թողնես, որ արդեն շարունակելի լինի, այսինքն դու կարանաս էլ առաջ գնաս, այսինքն չես կդրում։ Այո, չգիտեմ, շատ չեմ հասկանում այդ բաներից, բայց գիտեմ, որ այդ ոգևորությունը, ես երբ ուրիշ մարդու մաղթանքներ եմ ունենում, ես շատ ամենաքիչն եմ, ես իրեն ասում առողջություն, հաջողություն եմ մաղթում քեզ, իմ մաղթանքը լինում է, ես մաղթում եմ, որպեսզի լինեն այն իրադարձություններ, որոնք քո մեջ ավելացնեն ոգևորություններդ, սա և առողջությանն է փոխարինում, և ամեն ինչին, և ժպտալով վերաբերվես կյանքին ուրախությամբ, որտեղ քո ճանապարհը դեպի մեկ ուրիշ մարդ է, և քո ժպիտով դու օգնում ես, լուսավորում ես ոչ միայն քո ճանապարհը, այլև քո կողքին և քո դիմաց քայլող մարդու ճանապարհը։ Ես նստած միջև ձեր գալը, ես հաշվում էի, քանի հատ ոգևորական տենց պահեր եք ունեցել երաժշտության առումով, 300-ից ավել ոգևորություն, այսինքն 300-ը տավալ երկ ա եղել, 16 ցեցատ խաղարկային և շուրջ 30 հատ մուլտիպլիկացիոն ֆիլմերի համար, երաժշտություն… Դուք նկատուն եք այն, որ ինչ-որ ձայնագրվել է և հնչել է։ Այն երաժշտությունները, որ դուք գրել եք, որ հանդիսատեսը գիտի… Իսկ ինչքան կա, որ… Ինչքան կա, որ չգիտի, ճիշտ եմ ասում, բայց այն, ինչ-որ գիտենք, շատ-շատ է, դա դաշնամուրային կոնցերտ, կվարտետ, օպերետ, չգիտեմ, վոկալ շարքեր, օպերետաներ, այդքան ոգևորություն ա եղել պաստորեն, և դեռ սպասվում է, սա երևի կեսն ա, հա, որ դուք հանձնել եք դատի, մի այդքան էլ երևի… Կա, որ էլ պետք է… Չեմ չափել, բայց լեցուն ստեղծագործություններ կան, որոնք սպասում են իրենց ժամանակը գա, ես վերջերս նոր մի ալիք ա ինձ մոտ բացվել, աշխարհի երկրների լեզուների գաղտնիքը ինձ համար, կարող եմ արդյոք ես նրանց բանաստեղծությունները օգտագործել, չին շակով, որ ես մեր պոետներից հիաստափել եմ, ոչ, այնպիսի բովանդակային բան ունեմ, ես ժառանգություն ունեմ իմ մեջ հայ պոեզիայի բարձր անունների օգնությամբ, բայց ինձ հետաքրքրեց նորակ, թե և վերջերս ինձ մոտ հյուր էին արտասահմանից տարբեր երկրներից բժիշկներ, որոնց ես առաջարկեցի, որպես նրանք վերադարձից հետո ինձ ուղարկեն իրենց երկրների լավագույն բանաստեղծությունները, չէի հավատում, որ կանեն, որտեղ մի քիչ խմած էինք, մի քիչ քեփի մեջ էինք, և այլ, բայց գնացին և երևում շատ ոգևորված էին Հայաստանով, և ուղարկեցին, ես ստացա Կանադայից, ես ստացա Ֆրանսիայից, Անգլիայից, Գերմանիայից, Նիդերլանդներ ուղարկեցին, Ֆինլանդիան ուղարկեցի, իտանջանքի ինձ, որտեղ ֆիններենը այնպիսի լեզու է, այնպիսի անսպասելի դարձվածքներով, ուղարկեցին Պաղեստինից, ուղարկեցին Իտալիայից, բայց իտալացին ուղարկեց լատիներենը, ոչ թե իտալերենը, Գայ Վալերիուս բանաստեղծի մեր թվարկությունից առաջի դարում ապրած, նրա բանաստեղծությունը ուղարկեց, և այլ ու ես նստեցի և փորձեցի այդ հիացումը տարածել նաև Հայաստան աշխարհի սահմաններից դուրս, և ծնվեցին, ես սպասում եմ այդ համերգներին, որ ես դրանց այդ ստեղծագործությունները ներկայացնեմ։ Այ, խոսենք համերգային գործունեության մասին, գիտեմ, որ նոյեմբերի 23-ին Կամերային երաժշտության տանը սպասում եմ կրկին եւս մեկ ոգեշնչող եւ ոգեորող հանդիպում ձեզ հետ, ձեր երկերի հետ, դա
մենահամերգ չի, չէ՞, ինչքան գիտեմ, երևի թե ձեր ուսանողներն էլ կմասնակցեն։ Ես մի սկզբունք եմ առաջարկել, երգչախումբը բաղկացած է երգիչներից։ Երգչախումբը, որպեսզի մեր սիրելի ունկնդիրը գոնե այդ ուղղությամբ ինֆորմացիա ունենա, երգչախումբը խնդիր ունի երգիչների ձայնի երգչական առանձնահատկությունները սառեցնել, որպեսզի նրանք երգեն ուղիղ ձայնով, ոչ թե ելևէջների ձայնով, որպեսզի կայանա երգչախմբի տեմբրը։ Տարիների ընթացքում շատ երգիչներ, փորձելով երգել այդ երգչախմբային այդ ռեժիմի մեջ, կորցնում են կարծես թե իրենց մեներգչական հակումները, իսկ ես առաջարկել եմ, որ եկեք երգչախմբի բոլոր ցանկացողները, առհասարակ ես համարում եմ, որ իմ երաժշտությունը ամեն մարդու համար է, ամեն մարդ կարող է վերցնել ու երգել, բոլորին պարտադիր չի, որ նա օպերային կամ ֆիլհարմոնիկ ինչ-որ բան, ես դեմ չեմ, ես դեմ եմ, որպեսզի նա հանկարծ ձևափոխի, պետք չի ձևափոխել, որովհետև այդ մեղեդին ծնվելու ժամանակ այնքան արցունքներ են տապվում դույլերով, որ դա դեմ դնել հնարավոր չի։ Եվ առաջարկել եմ իրենց, որպեսզի իրենք ովքեր ինչ երգ ուզում են երգեն, և ստացվել է գրավիչ, շատ վերինաց չէ։ Բայց նաև շատ լավ ծրագիր է ձեր ուսանողների հետ էլ ունեք, չէ՞, իրանք էլ են մասնակցելու։ Նա ուրիշ համերգ ելնելու, ես պատրաստում եմ ուրիշ համերգ ևս, և առասարակ ես շատ կուզենայի համերգային գործնեությունը ակտիվացնել, և ձեզ որպես հայտի պրոդյուսերական հատկություններ ունեցող, ունակություններ ունեցող անձի, ես դիմում եմ, միգուցե այսօր առաջի զրույցն է, բանի… Ես իմացեք պատրաստ եմ, և արդեն մի քանի բան էլ մտածել եմ, եթերից հետո կխոսենք, բայց ես կարծում եմ, որ այդ համերգային շարքը, ես ոչ թե դա ցանկանում եմ, այլ խոստանում եմ, տեղի կունենա, և այն ինչ որ, եթե դուք զգում եք պակաս արվել, ապա մենք կլրացնենք այդ բացը։ Կյանքի մեջ մենք անընդհատ շարժում ենք առաջ, և պատմությունը մեր այն բագաժն է, ինչ որ մեր ուսերի հետևում է, այսինքն մենք դեպի հետ նայելու իրավունք չունենք, մենք դին առաջ նայենք, մանավանդ այսօր տեսեք մեր Հայաստան աշխարհը ինչպեսի առաջ նայելու և բանով ազնվականի կյանքով ապրելու առաջարկի մեջ է, փորձի մեջ է, ինչպես է աշխարհի և թշնամիները և բարեկամները բոլորը խառնվել են իրար, թե ես Հայաստան աշխարհը, ես ինչ գաղտնիկա, այո, հայոց տաղանդի ֆենոմենն է, ես ունեմ մի ձևակերպում, որ կոչվում է հայոց տաղանդ։ Այդ շատ լավն է։ Ինչումն է նրա առանձնատկությունը։ Եկել եմ հետևյալ մտքին, որ հայոց տաղանդը նրա մեջ է, որ հայ մարդը ուրիշի գործը կարող է իրենից ավելի լավ անել, այդքան պոտենցիալ ունի, ուրիշ մի հատ փակագիծ կա, որ չէի ուզենա բացել, որ դա ենթադրում է, որ երբեմն ինքը իր գործը լավ չի անում, բայց չէ, այդպիսի պոտենցիալը մտածողության և առաջ նայելու պոտենցիալը այսօր բերել է նրան, որ աշխարհը զգոնացած է Հայաստանի, մնում է, որ մենք հավատանք դրան, ազգովի հավատանք, ժողովրդով հավատացել ենք, մնում է, որ դիմադրող չլինի դրան, որպեսզի մենք կարողանանք իրոք ազնվական կյանքը կառուցել։ Իրոք հայ ուժ և հայ տաղանդը ցուցաբերվեց։ Այո, աշխարհով մենք մնում է հայ կյանքը։ Պարոն Ամիրխանյան, ես գիտեմ, որ երևի թե ես եմ պատկերացնում, որ յուրաքանչյուր երգը կամ կինոյի կամ երաժշտության կամ մուլտիկի համար ինչ-որ մի պատմություններով է երևի թե կապված եղել կամ ինչ-որ մի հատ սիրուն միջադեպ է եղել, այ երգ գրելու ընթացքում ինչ մի արտառոց դեպք կա, որ կարող է հետաքրքիր լինի մեր հեռուստատեսողներին և ձեր մոտ տպավորվել է հիշողության մեջ։ Գիտեք, իրոք չեմ ուզում հիասթափեցնել, բայց իրոք որևէ բան ստեղծագործելը բացարձակ կապված չի արտաքին երևույթների հետ, ինքը ներքին շատ փակ գլխավոր պայմաններից համար բանաստեղծությունն է։ Գիտեք, հին պատմական շրջաններում երաժշտությունը և բանաստեղծությունը եղել են միասնական, բանաստեղծությունը միշտ եղել է երաժշտության կոմպոնենտը իր հետ, հետո դարերի ընթացքում նրանք զատվել են միմյանցից և ձեռք են բերել իրենց ինքնուրույնությունը, և շատ հաճախ այս ամուսնությունները, երաժշտություն և բանաստեղծություն, բերում են հզոր այսպես արդյունքի, անմոռաց աղբյուրի մեջ մի մարալ շուկն է տեսել եղնիկի, ումանք ու գազոր գիշեր, մորիկ, մորիկ եղնիկին, Ավետիք Իսահակյանի այս բանաստեղծությունը,
ինքը կա իր տեղում ապրում է սրբազան գույությամբ իր, բայց երբ նա երաշտյան մեջ է մտել, ծնվել է մի հատ ուրիշ սիմբոլ, խորթանիշ, որը մեզ համար դառնում է մեր հոգեպահանջի մասը կարևորագույն։ Երբեք բանաստեղծություններ, երբեք որևէ բանաստեղծություն, եթե իմ արջևում է, այնտեղ կան բարեր, այսինքն բարերը ծնում են առաջարկներ, իրենք են հյուսում այդ երաշտությունը, ես կարծում եմ բանաստեղծությունը եւ բարերը արդեն հյուսում են, ես համարում եմ, որ երաշտությունը բարերի բանաստեղծության լրության մեջ թաքնված հնչյունների բացահայտումն է, այսինքն ուզած որևէ երաշտություն նստած է, ապրում է բանաստեղծության լրության մեջ, բավական է դու այդ բանաստեղծությունը արթնացնես, ինքը իր հետ բանաստեղծությունը։ Դե բանաստեղծությունը իհարկե շատ կարևոր է, բայց միշտ տարբեր տեղերում տեսել եմ, ոչ թե վիճաբանել են, կամ ուղղակի մեկը կարծում է, որ երաշտության վրա է պետք գրել բարերը, մյուսը ասում է, չէ, բարերի վրա է պետք գրել երաշտությունը։ Իրականում եւ այդպես կարելի է, եւ այնպես կարելի է, միայն քո խնդիրը այն չմոռանանք իրեն այդ հիացումի մասին։ Այն հիացումն է, որ դու ոչ թե շուկայի համար ինչ-որ բան անես, ոչ թե ապրանք, որ դու կուզես ծախել և դրանից ինչ-որ բան շահել, այլ որտև նա ծնվում է ինչպես մարդը, մարդ ծնվում է, որտև չի կարող չծնվել, և երաշտությունը ծնվում է, որտև չի կարող չծնվել, ոչ թե նա բոլոր գրված, հորինված, սարքված երևույթները շատ կարճ ժամանակ են ապրում, ինչ-որ ժամանակ հետո նրանք մոռացվում են։ Դե չեմ կարող համաձայնվել, շատ դեպքեր կա, որ օրինակ ձեր երկը հայ աչերը ոնց որ ասել, չի գրվել։ Ես բացել եմ, իմ ընկերս Սարմենի զավակն էր, որ Մոսկվայում ապրում հիմա, նա առաջարկեց Սարմենի 80-ամյակի կապակցությամբ, միգուցե ձեր ասածներից ամենագլխավոր, այսինքն ամենահամապատասխանը այս պատմությունն է, որ Սարմենի 80-ամյակի կապակցությամբ ես մի երգ գրեմ իր բանաստեղծությունների վրա, եւ տվեց ինձ բանաստեղծությունների գիրքը, ես եկա տուն, բանաստեղծությունների գիրքը բացեցի, եւ վարչեր բացվեց հայ աչքեր երգ բանաստեղծությունը, ինձ ոչինչ չէր մնում արդեն գնալ, հայ աչքեր, սիրուն աչքեր, կարդալ տողերը, բացահայտել այն հնչյունները, այն ինչ որ Սարմենը իր բանաստեղծության մեջ տեղադրել էր արդեն, եւ բացվեց այդ երգը, գնաց մինչեւ հիմա շարունակում է ապրել, դա Սարմենի 80-ամյակը անցած դարի 90-ական թվականներին։ Բավականին շատ տարբեր երգիչներ են երգի այդ երգը, բայց ես չգիտես խի շատ եմ սիրում հենց ձեր կատարման պատ երգը։ Դու գիտեք մայրը ինչպես է սիրում իր զավակին, իր զավակը կարող է սիրելի լինել բոլորի համար, բայց ամենաիրական սիրով, ամենա ներքին զգացումով իհարկե մայրն է, մայրն է հեղինակը զավակի, եւ դրա համար քո երգը երազին երգիր հայրենի, կարելի եւ չի երգել, բայց իր մեջ արդեն այդ բանը կա, մեսեջը կա ուրիշին, ուրիշի հանդեպ, որտեղ դու բոլորի համար ուզում ես տեսանելի դարձնել այն հողը, այն պատմությունը, այն արժանապատվությունը ազգային, ինչ որ հայեցի է վերնաստյան։ Բայց այդ երգի շնորհիվ ես կարծում եմ բոլորի մոտ տենց մի հատ հերոսական ոգի է առաջանում, թասիբնա բարձրանում, իրականում հայու կոէֆիցիենտը քո հայության բարձրանում է քո մեջ, դու ավելի վստահ, ես տենց եմ այդ երգը երբ որ լսում եմ երազիմ երգերը, մոտ ինչ որ տենց մի հատ կարող եմ զավեշտական բան ասել ձեզ, ապա լիքը զավեշտական բաներ կային Ամերիկայից, բժիշկ, անձնավորություն ինձ կապվել է ինձ հետ անծանոթ, որ ես ձեզ ուզում եմ դատի տալ, ինչի համար, որտեվ դուք այդ երգով խախտել եք իմ հավասարակշռությունը, ապրելու հանդարտությունը, ապա բարեկամս, ես քեզ հատուկ որևէ վատ բան չեմ ուզեցել անել, քո հավասարակշռությունը խախտվել է, որտեվ այդ երգի միջոցով քո մեջ ծնվել է հայրենասիրությունը, արթնացել է այն, ինչ որ գիտեք Արշիլ Գորկին ասում է, որ յուրաքանչյուր մարդ վերադառնում է ոչ թե դեպի այն տեղը, որտեղ իր մարմինն է ծնվել, այլ վերադառնալ դեպի այն տեղը, որտեղ իր հոգին է ծնվել, եւ երբ այդ երգը իր մեջ այդ հոգին է արթնացնում, իհարկե նա ինձ դատի կտա անշուշտ, որտեղ իր կարայք ասեք, մենք էլ ձեզ չենք խնդրել, որ դուք լսեիք այդ երգը,
ես ուրախացել եմ, որ նրա մեջ արտնացել եմ։ Բայց հետաքրքիր, իրականը զավեշտալ շատ հետաքրքիր էր։ Ինձ մոտեցել եմ մեկին, իր երեխայի երեխան գրքին, երևի մոտ արդեն մի տարեկան, տարուկես կամ միգուցե, միգուցե մի քիչ ավել, բայց գրքին հարսանիքի ժամանակ կամ ծանոթնա, եկավ մոտեցավ, ասեց, «Ես երեխան միջև ես ձեր այդ երկը չեմ երկում, իր համար չի քնում»։ Մշտապես եւ երեխային փորձեց երկացնել։ Եալի եկիա հայ կրծքի երեխան անմռանալի է ինձ համար այս ապրումը։ Իրականում մեծ հպարտություն է, որ այդ երկ գրող մարդ հիմա կողքս նստած է։ Պարոն Ամիրխանյան, այ մի քիչ առաջ որ նկարիչներից է խոսեցիք, ես այդ հարցը իրականում շատ եմ սիրում։ Դուք եթե լինեիք նկարիչ, ձեր երկերը, երաժշտությունները ի՞նչ գույներով կներկայացնեիք կտավի վրա։ Հրաշալի է հարց։ Անշուշտ ծիրանագույնը, անշուշտ այն գույները, որոնք ինձ առաջարկում է մինասը, անշուշտ Մարտիրոս Սարյանը, անշուշտ և մեր բազում անուններ կուտակած նկարչական Վերին Աստյանի գունեղ դպրոցը, անշուշտ, բայց ես մշտապես կնկարեի այն փորձեի նկարել այն երազը, որ մեզ հայերիս պատել է ու դա վերջ չունի։ Ես մշտապես երաժշտության մեջ կարծես թե դա կարող է լինել ոչ առարկայական բանի մեջ։ Ես ունեմ ստեղծագործություն, որ կոչվում է «Վերելք դեպի Մասիս Սարը»։ Ինչպես ես դու բարձրանում, այդ երաժշտությունը դեռ ես ոչ մի տեղ չեմ հնչեցրել, որտեվ իր մեջ անընդհատ տոնայնությունների փոխելով մի պտույտ կա, որ այդ մեղեդին շարունակական զարգացման մեջ բարձրանում է վերև, «Վերելք դեպի», դա երազն է, այնքան քոնը լինի, որ այսինքն այդքան քոնն է, բայց այդքան տիրապետես, որպեսզի բարձրանաս նրա, ահա ես այդ երազը կնկարեի մշտապես, բայց ոնց չգիտեմ։ Եվ ծիրանագույն գույներով։ Ես ժամանակին շատ եմ սիրել նկարել, դպրոցական էի և մի անգամ նկարել եմ մի նկար և ուղարկել եմ բանին «Կրակադիլ» ժուրնալին, «Բրատյա Կուկրինիկսի», տամ ընդեղ ղեկավարներն էին և այլ, նկարել եմ և ուղարկել եմ իրենց, ոչ մի արձագանք չստացա անշուշտ, բայց ինչ էր նկարված դրա վրա, մի թղթի վրա երկու պատկերներ էին նկարված, շտանգիստ, որ պիտի բարձացնի հիմա, և հաջորդ նկարը, որտեղ տակը գրված է «Վես Վզյատ», այսինքն հաղթահարել է, հա, այդ նախադասությունից հետո է, որ ֆիքսում է, որ հաղթահարել է։ Հաջորդ նկարի մեջ շտանգիստը, որ պիտի բարձրացներ, մյուս նկարի մեջ կախված է այդ շտանգից, այսինքն հատակը ծակվել է և ինքը իջել է ցած, ես հետո երկար ժամանակ մտածում էի, թե ինչ էր այդ իդեան, ինչի է ես դա նկարել և ուղարկել, հետո եկա հասկացա, որ ցավոք սրտի, երբ մարդը ունակ է բարձրանալու, եթե բնություն իրեն տվել է այդ շնորը բարձրանալու, ինքը կբարձրանա անշուշտ, բայց ես երբեմն, երբ նա այդ շնորքը չունի, պետք է ուրիշներին իջացնի, որպեսզի ինքը բարձրերը վա։ Այդ իդեան եմ տեսել դրա մեջ, որ մի քիչ ամաչելով եմ ասում, բայց ասել եմ տերեմ։ Իրականում այդ վերջի ձեր ասածը շատ արդիական է հիմիկվա մեր հասարակության մեջ։ Ցավոք սրտի, մենք տեսնում եմ վես, որ մենք պատմականորեն մեր կենցաղային իրականությունը հեռանում եմ մենքի զգացողությունից և ակտիվանում եմ եսը, եթե ես ունեմ այդ քառակուսի մեքենաներից, եթե ես ունեմ ինչ-որ այլ տիրապետում եմ այդ բաների, ուրեմն ես անվիճելի եմ ուրիշների հետ համար, այդ եսը ինձ խոցում է շատ մեզանում, ես կարծում եմ, որ մեզնից յուրաքանչյուրիս համար ամենազնիվ զգացումը բանն է պատմության և քո արժանապատվության զգացողությունն է, ամենաբարձրագույն զգացումը, իսկ դա կարող է տեղ ունենալ միայն մի դեպքում, եթե դուք միասնական եք ուրիշի հետ, եթե դաշնամուրի վրա լիներ միայն մեկ հնչյուն,
դրանով մենք երաշխություն չենք կարողանալ ստեղծել։ Չէ՞ որ քո կողքը կա մեկ ուրիշ մարդ, որ քեզ նման երազգոտ է, քեզ նման շնորհաշատ է, քեզ նման հավատացյալ է, բայց կյանքի մեջ ինչ որ բաների հետևանքով նա կարծրել է կարծես թե իր ներդաշնակության կարիք կա, ազգային ներդաշնակության, որը ինչով կարող է տեղի ունենալ։ Ես դի առաջարկեմ, որպեսզի երազ իմ երկիր երգը դառնա մեր ազգային հիմնը, ոչ թե պետական հիմնը, այլ ազգային, որտեվ ամեն մարդ, միգուցե անհամեստ բան է իմ կողմից սի բան առաջարկել է, բայց նա չէ որ օգնում է մեզնից յուրականչյուրին վերագտնել այդ երգը հնչելու ժամանակ, տեսնում ինչպես է մարդիկ բոլորը դառնում են միասնական, տեղն ու տեղը։ Այո, ես համաձայն եմ։ Միգուցե ձեր ճիշտ եք ասում, ազգային հիմնը շատ ազգային հիմնը, որտեվ բանակի հիմն կարելի է, այո, ուրիշ բանակային հիմն, ոգով, դուխով երկ գրել, կարելի է անել այդ բանը, բայց նա ամենա ազգային, այսպես ասած, բանը ունի իր մեջ խոսքը։ Ճիշտ եք ասում, բայց նաև պետական հիմնի մասին էլ ինձ թվում է պետք է լուրջ մտածել։ Դա անպայման պետք է մտածենք, որովհետև մի ժողովուրդ, որ ունի հզորագույն քա բանի քնարերկության պատմական ժառանգություն, եւ ունի երաշտամտածողության իր ունկնորոյն ձևը, իրանք չունի, գնա վերցնի ուրիշ երկրից իր սիմվոլը, իր մեղեդին եւ բերի դարձնի իր հիմներքը, ինչքան էլ կարող է ինձ հիմա բախարակող մարդիկ կարող են գտնվել, բայց ես դեմ եմ լինելու, ես այդ բանաստեղծությունը հիմնի գտել եմ, եւ որի մեջ աղջիկը երգում է իր եղբորը Գարիբալդիի բանակը ուղարկելու առիթով, եւ այնտեղ տողեր կան, եւ թող կորչի Ավստրիան, եւ թող ծաղկի Իտալիան, այդ 30-40 քառյականոց բանաստեղծության մեջ, որ Միքայել Նալբանդյանը թարգմանել է, այդ մասին է խոսվում։ Ինչ գործ ունի իտալական կրկերը Հայաստանի սիմվոլը որպես, դրա համար եւ մի հիմներ, որի մեջ վերջին քարյակի մեջ անդադ խոսում է մահի մասին, մահը, մահը մեր, նմեր մահին ու երնեք, մահը մեր, մերնեք եւ այլ, ոչ ես ուզում եմ ապրել, մահը մեկ, ես չեմ ուզում մերնելու մասին խոսել, եւ ցավոք սրտի դժվար անտեր բանաստեղծական տեքստը ամենաառաջի քարյակում դեռ չի գործրել իր ներկայությունը այդ բանաստեղծության մեջ։ Իրականում պետք է փոխվի, ես գիտեմ շատ պատվավորելի մարդիկ կան, ովքեր որ գրած կունենան, կարող են առաջարկել, նաև Արամ Խաչատրյանն էլ կարծեմ գրած ունի, չէ՞, հիմ։ Իհարկե ունի։ Շատ կարևոր։ Քիրը մեր այսօր հասկանալ, այսօր մեր կյանքը ինչ ճամփեկով է մեզ տանու, ուր է մեր ինքնորոշությունը, ինչքան կարելի այդ սիմվոլի մեջ մի մեղեդային դարձվածք հնչեցնել, որի մեջ ոչ մի հայեցյության ֆակտոր չկա։ Օրինակ տեսեք, ռուսները ֆրացին ունենալով տենց շատ կոմպոզիտորներ, թե կլասիկ, վերջը վերցրեցին սովետի հիմնը, էլի սարքեցին իրենց պետական հիմնը, որտեղ նրանք երազում են սովետը վերականգնել։ Այո, բան չունեմ ասելու, բայց այդ երաշխության մեջ սովետի հիմնը լսում ինչ որ հզոր մի բան կա, որը որ իրանք ասոցացվում են իրանք հզոր երկրի հետ։ Ճիշտ է, այն չի, բայց նրանք այդ որոշումն արեցին, բայց մենք էլ ունենք եւ կարանք ունենանք, ինչու՞ չէ։ Կյանքը նոր խնդիրներ է առաջարկում, կյանք շարունակվում է։ Իսկ դա հատուկ խոսակցություն է, շուշտ այլ թեմա է, մենք կարող ենք մասնագիտական քննարկումներ անել եւ այլը, բայց մի բան պարզ է, որ ես գիտեմ այդ պատմությունը, նայե որ բանը հայ մարդ, որ վերադառնում է Իտալիայից, գնացքի մեջ գնալու ժամանակ իրեն երաշտ ասում, գիտես, կա մենք Իտալիայում մի ռեստորանում էինք, որտեղ նրանք, չգիտես, այդ ռեստորանի երաժիշտները, չգիտես, ինչու Հայաստանի հիմնն էին նվագում, մոռանալով նրա մասին, որ դա իրենց պատմական շրջաններից եկած մեղեդի է։ Պարոն Ամիրխանյան, կարող է մի քիչ այնպես ոչ պրոֆեսիոնալ դիտվի իմ հարցը, բայց ես ուզում եմ ինձ հետաքրքիր, ձեզ ավելի հաճելի է գրել ավելի լուրջ կլասիկ երաժշտություն, էստրադային որևէ մի երգ կամ մեղեդիա կամ մանկական, որն ավելի հոգի առազատ ձեզ։ Գիտեք, ինչ, չեմ կարծում, որ մասնագիտական հարցերը տեղին չեն։ Մտորումս հետևյալն է, ինձ, այսպես ասած, մի
բանը դաջված ինձ վրա, էստրադային կոմպոզիտոր, չէ, իմ գլխավոր հակումները դասական երաժշտության ուղղությամբ են տանում, և ինչ որ մեղեդի ինձ մոտ ծնվում է, նրանք գալիս են այդ շարքից, ես երազում եմ դասական բաներ ունեցող երգիչ, որ իմ երգերս կերգի, բայց թողնենք դա, իմ երաժշտության մեջ կան և մանկականը, և կա տրագիկը, տրագիկ կյանքայինը, և կա խրախճանքային ջազայինը, և իմ երաժշտության մեջ կա դասական սիմֆոնիզմը։ Իհարկե օպերետաներ, մյուզիկլներ նաև։ Այո, արևելյան ես գաղտնաբար ասեմ ձեզ, որ ես հիմա ձեռնուխ եմ եղել օպերա գրելու, և իմ վերջի շրջանի մտորումների և սևեռումների արդյունքում կարծես թե կուտակվում է մի բան, բայց այդ մասին մյուս դասին, եթե կարելի։ Հաստատ մենք անելիք ունենք արդեն օպերայի դեպքում։ Լիքը, այո։ Ես որտեվ այդ, երբ որ առաջի անգամ 79 թիվն էր երևի, թե լսեցի դինգ-դոն երգը, բավականին շատ ոգևորվել է, ես իր ժամանակին զբաղվել եմ երաժշտությամբ, և երգում էին ժամանակին, և շատ ինձ մոտ նենց էր տպավորվել այդ երգը, անգամ տարեթիվն եմ հիշում, և դագրվել, իրականում ես թե պույպույ մուկիկը, թե բան, իրականում ասպով սյո գինյալն է տպրոստը, ասինքը գինյալնի բաներ ագրվել, շատ հասարակ և մաչելի և հասանելի, մի թե և կարող այնց դա է երաժշտության գաղտնիկը։ Այո, երաժշտության գաղտնիկը ծնունդն է, որ ծնվում է մեղեդին, ոչ թե գրվում է, այլ ծնվում է այդ մեղեդին, որը ոնց որ ունեցող մարդը այդ մեղեդիներն ունի, հա, այս մեկը ստեղ, այս մեկին ստեղ, այս մեկը ստեղ, բայց նրանք ներքուս ծնվում են ազնիվ սիրուց, ազնիվ անել, ոչ թե ժանրի մեջ ես պույ-պույ մուկիկի երգը գրեմ, այմ բանը ուսանողներից մեկը ինձ անգատվել, թե մանկական երգչախմբ եթե ես պի աշխատեմ, և ուզում եմ բեմադրել պույ-պույ մուկիկ ֆիլմի երաժշտությունը, ընդեղ մի երգ ունեք, որ իմ լավ, մկնիկ, լսիր դու ինձ, և այդ երգի նոտաներն եմ ուզում, չկա, ճարիքս, չկա, իմ իջալոց հարված պան է, որ խնդիր է հեղել այդ պահին երաժշտությունը դնելու, ծնվել է, ուրիշ բան որ նա կարելի է շարունակել, այսօր ուրիշ ժանրի մեջ դնել, այո, կյանքը ունի, կյանքը չունի մենակ մեկ ժանր ապրելու համար, չի կարելի ասել, որ մենակ կաբարեներում ա կյանքը տեղի ունենում, չէ, որ բազմաթիվ հեքիաթներ կան, որոնք շարունակում են պատմվել հիմա, կյանքը ոչ մի դեկորատիվ բանով սահմանափակել կյանքը չի կարելի, թե պետ մեր կյանքը այսօր դեկորատիվ է դարձել մի քիչ, ձևականությունը շատ-շատ է, սրսկված շուրթերով երգիչները, երգչուհիները շատացել են մեզ մոտ, և այն ու կարծես թե ցուցադրականը մի շատ կարևոր բան է դարել, բայց կյանք նաև դա է։ Իտեպ վերջերս լավ հումոր կա, որ Ռոբերտ Սահակյանցի մուլտը, Աստավայիսյան մալչիկ, ստամ են ռուսալկայի պրոշները, ասմ դեռ այն ժամանակ էր, նա պատկեր ասնում, որ այսպիսի շուրթերը հա, երազում էր դրա մասին, այո, ճիշտ է, բայց կյանքը ամեն ինչն է, երբ բարարանը վերցնում ես, բարարանի մեջ ինչպիսի բարեր կան, անընդունելի բարեր կան, նենգություն բարը կա բարարանի մեջ, կա ստորակարշություն բարը բարարանի մեջ, և դրան ման ազնվասարմ ուրիշ բարը ևս, այս բոլորը կյանքի մաս են, այս բոլորը ուրիշ բան, թե դու որն ես վերցնում օգտագործելու համար, կյանքը ամենիչից է բաղկացած, կյանք միայն այս կաման երևույթը չէ, դրա համար հարկավորը ճիշտ կողմնորոշում, իսկ կողմնորոշման համար մենք մշտապես պետք է պատասխանենք այն երեք հարցերին, որ ինձ համար պարտադիր է կյանքի համար, ինչն է, ինչ ես անում, ինչու ես անում, և ինչպես ես անում, ուզած որևէ գործ, բիզնես, համերգ, ծրագիր, ասեմ, ինչ ճաշեփել, և այլ, ինչ, երեք հարցի պատասխանի, և քո հպած բոլոր կերակուրները կլնեն ամենահամեղը։ Դետակ իրա, այդ երեք հարցը պետք է անթատ անընդհատ, ամեն ինչի մեջ, չէ որ մեր կյանքի մեջ երեքի ֆակտորը մշտապես կա, եթե երկու հոգու օպերային արվեստի մեջ, օրինակ, եթե երրորդ անձի ֆակտորը չլինի, օպերային դրամատուրգիան չի ստացվի, որևէ գրականության մեջ մշտապես կոնֆլիկտային, այսինքն խզումներ ուղիղ գծից
Իսկ երկու հոգու, երկու կետի հարաբերությունները դա մշտական ուղիղ գիծ են ստեղծում, կետից կետ գնացողը։ Մշտապես նույն ուղիղ գծով է գնում, որը ի վերջո կրկնում է երկրագնդի պարունակող գիծը, երկրագինդը պարունակող։ Իսկ որպեսզի ստացվի դրամատուրգիա, թե ինչ տեղի ունեցավ, երբ որ կռիվը ստեղծվեց, երրորդ ֆակտոր պետք է գոյանա։ Որպեսզի տեղի ունենա պտույտը։ Ոչ թե ուղիղ գիծը լինի, այլ պտույտի մեջ մենք լինենք։ Այդ պտույտի միջոցով մենք կարողանում ենք վերագտնել այն ասելիքները, ինչ որ մշտապես հետաքրում են մարդկանց։ Դրամատուրգիայի խնդիրը։ Պարոն Ամիրխանյան, անընդհատ խոսում ենք, տարբեր հյուրեր եմ ունենում, լուծումներ ենք մանգալի, ճանապարհներ, մշակութային կյանքի մասին, քանի որ մերևոր մշակութային վերլուծական է, եւ հիմա ընդհանրապես որ կատարվում է այդպիսի թոբո, ինչ որ օրինակ այմար նույն օպերայի թատրոնի հետ կապած, անընդհատ վեճա, ով է կարևորը, տնօրենը թե գերոստական ղեկավարը, չգիտեմ, էս են, ըստ ձեզ, ի վերջո արտասահմանյան կամ եվրոպական սարգասած երկրներում այդ մշակութային հարցերը, այսպես ասած, ամեն ինչ հորինված է, ամեն ինչ պատրաստ է, մենք կարող ենք ունենալով մեր հինը պահպանելով, լավը, եւ վերցնենք նոր մոդուլներ, այսինքն նոր բաներ չհորինենք, եւ ինձ թվում է կարող ավելի հեշտ դառնա լուծման հերը։ Գիտեք ինչ, նեգատիվ բաները առհասարակ կապում ենք միայն մեր աշխարհի հետ, իդեալիզացնելով մեր սահմաններից դուրս ուրիշ տարածքները։ Այդ նույն խնդիրը ամենտեղ կա։ Մեզանում ուրիշ խնդիր կա ձևավորել ազգային օպերային արվեստը։ Օպերային թատրոնը ինչի համար է։ Նրա համար չի, որ ընդեղ անկյունում միտեղ բան կապ, ինչ որ բանի զավեշտական ժամանակ անցկացնելու տեղ դեղադրել։ Ընդեղ բարձր ազնվագոյն, երբ մեզ մոտ ծնվում էր օպերային թատրոնը, մեր երկրի մեջ այնպիսի պրոբլեմներ կային, զավակը, հայոց զավակը կարող էր փողոցում մահանալ սովից, եւ ծնողը չիմանար, թե որտեղ է մահացել։ 20-ական, 30-ական թվականները։ Եվ այդ սովի պայմաններում մեր երկիրը կառուցում էր օպերային թատրոնը, որովհետեւ նրա մեջ ոգի կար, ֆիլհարմոնիկ շենքն էին կառուցում, մատենադարաններ կառուցվում, դեռևս հսկայական բաներ, բախումներ կային մեր երկրի մեջ, որտեղ ազնվազար մարդկանց չարենցի պես անձնավորությանը գնունի փողոցի վրա, վրայի շենքի նկուղի մեջ ծեծելով սպանել են եւ այլ, այդպիսի ժամանակների մեջ ենք մեջով ենք անցել, բայց ստեղծել ենք նաեւ ազնվագույնը։ Օպերային արվեստը այսօր կանգնած է խնդրի առաջ։ Ինչն է Իտալիայում այդ խնդիրը, լուծում է շատ ավելի հեշտ, որտեղ նրանք ունեն հզոր պատմական բագաժ ունեն, հա, եւ անուններ եւ օպերաներ եւ այլն։ Մեզ մոտ այդ բագաժը չկա։ Մեր խնդիրն է այսօր այդ բագաժը ստեղծել։ Այդ նույն կրախը շատ զավեշտական պատմություն կարող ալնել, օրինակ, եթե սա ես հնչեցնեմ, բայց դեղի է ունենում Ավստրիայում, օրինակ, որտեղ օպերային արվեստի մեծ բանը կա, մեծ պատմական ժառանգությունը կա, բայց օրինակ օպերային թատրոնի ժամանակ ընդհատվում է ներկայացումը, եւ կինո ամուսինը եւ կին խոսում են նրա մասին, որ շուտով մեզ մոտ տուն հյուր է գալուս, մենք միգուցե պիցա պատվիրենք, որ հյուրերին հյուրասիրենք, եւ զանգ են տալիս պիցային պատվիրում, այդ բոլոր թատերականացվածը օպերայի հետ ոչ մի գործ չունի, խաղում են աշխուժացնելու համար, եւ մարդիկ արդեն որտեղ խոտուտել են սիրում, գալիս են ներկայացմանը այդ պատմությունները լսելու համար նաեւ, ու գալիս են դեպի բան, որտեղ ընդեղ որոշակի ուզես չուզես պատմականորեն նույն երևույթի լճացման պրոցեսներ կա։ Մենք պետք է կարողանանք ստեղծել մեր ազգային օպերային արվեստը։ Այո, հսկայական պոտենցիալ կա կոմպոզիտորական դպրոցի։ Միգուցե մեկ այդ խնդիրները պետք է դնենք, այդ խնդիրը չի դրվում մեզ մոտ։ Եկ կոմպոզիտորական արվեստի հետ կապված ընդհանրապես պետական մոտեցումը հիմա ձեռքը քաշած է, պետքա ձեռքը դրվի եւ իրականում տեր կանգնվի։ Ինչեր պետք է արվի, դա բոլորովին ուրիշ նյութ է, անշուշտ, բայց եթե բանակը օրինակ չձևավորի զինվորին, որ սովորի կրակելը, սովորի պաշտպանվելը, սովորի հարձակվելը, պատկերացրու կռիվը եւ այլը, եթե նա այդ խնդիրը չդնի, բանակը բանակում ասեն, թե գնա տանը պարապի կրակելը, կգա սովորես վաղ կռիվ ալնելու, կգնանք կկռվենք։
կամ որը ոչ մի բանակ չես ունենակես։ Եթե մենք սիմֆոնիկ նվագախումբը չհավաքենք սովորած վերջացրած ջութակարներով, պրոֆեսիոնալ եւ այլ, ասենք դե լավ, կանչեք այնտեղ ով կա, բերեցինք քանդվի, այսինքն ազատությունը ինչ որ առումով ունի իր կործանարար դերը։ Այսօր մենք բաց ենք թողել շատ օղակներ։ Այսօր մենք կազմակերպչական խնդիրներ ունենք անելու լիքը, որոնց ներքո պետք է անպայման լինի իդեան, ինչ ես անում։ Ինչ ես անում, ինչու ես անում եւ ինչպես ես անում։ Ես մեղադրանքով չեմ ասում։ Ես ուզում եմ, որ մենք չուշանանք, որտեղ այսօր ցավոք սրտի անցանկալի երաշտական նյութեր են խցկվում մեր կենցաղային երաշտության մեջ։ Լավ, ներ անցանկալի։ Անցանկալի, այո, լեցուն։ Մուղամատներ։ Ես հիշում եմ, որ տարիներ առաջ մեր երկիչ մասնակցում էր բանում ինչպես Եվրատեսիլին, Գերմանիայից իմ բարեկամը ինձ զանգ տվեց եւ ասեց, իմ հարևան թուրքը ասեց, տեսակ, որ դուք ձեր ազգային երաշտությունը չունեք, որովհետեւ ձեր երկիչը Եվրատեսիլում երգում էր թուրքական երաշտություն։ Ահա, կընտրեմ իրականությունը։ Իսկ մենք ուզում ենք նայել իրականությանը դեմքով։ Ուզում ենք հասկանալ, թե ինչ պրոբլեմ կա, երբ որ այսօր մեր երիտասարդության մեջ լեցուն մուղամատներ երկող տղեկ կան, որոնք համարում են, որ դա հայ երերցուն։ Բայց ասում փարք այդ թոբով, այսպես ասած, այդ ռաբիզի հետ կապած, ոնց որ թե իջնում է, եւ շատ փառայեղ երիտասարդություն ունենք, որոնք որ նոր հայացքներ, նոր երաշտացար, նոր երաշտություն ընկալող անձնավորություններ են մեծանում, եւ ես հավատում եմ, որ այդ ձեր ասածը շատ շուտ կփոխվի։ Գիտեք ինչ, ես նույն կարծիքին եմ, որտեղ զոր պոտենցիալ կա մեր երիտասարդության մեջ։ Ինչպիսի բաներ կան, համարցակ այսպես տեսլականներով են իրենք մտնում կյանքի մեջ, բայց եթե մենք պայքարում ենք օրինակ կոռուպցիայի դեմ, պետք է հասկանանք, որ մեր երաշխիքի շատ հատվածներ այդ նույն կոռուպցիայի մասն են կազմում։ Այո։ Որպես այդ կոռուպցիան փող աշխատելու համար մեր ծրագրերի մեջ մտցված է կենցաղային կիսա մարմնավաճառական, կիսա դեկորատիվ, այսպես փողի խնդիրը իրագործելու նպատակներով հագեցված բաներ։ Մեզ մոտ լիքն է, ցավոք սրտի դա նաև գալիս է Լոս Անջելեսից։ Ես չեմ մեղադրում, ամեն մարդ իրավունք ունի ընտրելու այն երաշտին, ինչ որ ուզում է երկել, բայց երբ որ դա դառնում է մասսայական, որ դրա համար մարդ արածը բանանելու, խաղալու համար խուտուտ տվող երաշտության միջոցով իրան, այսպես ասած, գցում են գայթակղության մեջ, եւ նա դրանցից են կոմ արդեն չի, ինչ արի ժանակում ես ուսանողի հետ սկսեմ գրական լեզվով խոսել, այսինքն ոչ թե սկսեմ, այլ շարունակեմ օգտագործել գրական լեզվի պաշարը, շատ հնարավոր է, որ այսօր ուսանողությունից շատերը առանցին բարեր չհասկանան, ինչի մասին ես դու խոսում։ Էս է մեր բանը, գիտակցությունը այսօրվա, պատասխանատվությունը այսօրվա։ Դրա համար մենք շատ-շատ բաներ ունենք անելու, որպեսզի մեր երկիրը իրոք ազնվազարմ կյանքի մեջ կարողանա դասավորել իր կյանքը եւ գտնի իր կողմնորոշումները դեպի բարձր մշակութային արժեքները։ Ես կարծում եմ, այդ ձեր երեք հարցը մեր նոր պետությունը լավ գիտակցում է, ինչ է անում, ոնց է անում եւ ինչպես է անում։ Ինչպես է անում։ Ես կարծում եմ, այո, նույնպես համաձայն եմ, բայց մենք պետք է մենակ չթողնենք։ Իհարկե, պետք է օգնենք իրենց։ Մենք միշտ առաջարկել ենք եւ առաջարկում ենք այն, ինչի մասին որ մենք գիտենք, կարող ենք օգտակար լինել եւ մեր պոտենցիալը, կապերը անգամ ինչու՞ չէ, նաեւ օգտագործենք եւ ել ավելի շուտ զարգացնենք եւ ունենանք մեր երազած իրականում լավ Հայաստանը։ Այո։ Եվ նաեւ ունենանք ազգային հիմնը, երազի մի երկիր հայրենիքը։ Չէ, դուս կգա, որ ես տեղ հիմա ինքս ինչ-որ բաներով անառողջ չես։ Բայց ինչու կարող ուրիշ մարդկանց մտքով չէր անցել։ Հուշելը վատ բան չէ։ Ազգային հիմներ, այո, դա կարողանալ։ Ուրիշ բան, որ մենք պետք է մտածենք ավելի կազմակերպված պետականության մասին։ Ամեն ինչ կլինի կարգով, շարքով, ես համոզված եմ։ Ես մյուս հանդիպան ժամանակ արդեն կարծում եմ մի 20-30% անոց աճի մասին խոսենք մշակութային,
որի մասին եք ուրախանանք։ Շատ է, ուրեմն դուք աշխատեք, որ այդ ձեր մյուս հաղորդումը չուշանա շատ։ Շատ լավ, պարոն Ամիրխանյան։ Շատ շնորհակալ եմ, որ եկաք, պարոն Ամիրխանյան։ Իրականում չզգացել, թե ինչպես անցավ ժամանակը։ Բայց գուցե չի անցել, մի գուցե շարունակենք։ Համենայն դեպս մեր ժամանակը սպառվել է եթերային, բայց մենք շարունակենք մեր զրույցը եթերից դուրս։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ամիրխանյան։ Նոյեմբերի 23-ին հարգելի ուսուցիչներ, կամերային երաժշտության տանը կլինի պարոն Ամիրխանյանի համերգը, ես կարծում եմ շատ հետաքրքիր, ծավալուն և բանասող համերգ է լինելու։ Հին և նոր սիրված երգեր այս վերնագիրը։ Վերջ, դե հանդիպում ենք նոյեմբերի 23-ին կամերային երաժշտության տանը, իսկ այսօր այսքանը, ձեզ շատ շնորհակալ եմ, պարոն Ամիրխանյան, նաև ձեզ հարգելի ուսուցիչներ, դիտում եք 21 TV-ին, որի համար շատ շնորհակալ եմ, ես Արտուր Ռոմանյանն եմ, ասում եմ ցտեսություն։